Ինչյան հարցնա։ Բաղրամյան։ Բաղրամյան Դավիթ, սպա ես ուզում դառնա, Դավիթ։ Ինչի համար։ Դե ինձ այդ մասնակցությունը հետաքրքիր է։ Մանկուց երազել եմ զինվորական դառնալ։ Եվ մեր այդ երազանքը ուզում եմ որ կատարվի։ Ամեն ինչ կանեմ որ կատարվի։ Այդպես ձերքի տեսնում ենք, հա, պարկուչներ են, այսպես կրակած բաներ են, փամփուշներ։ Չես վախենում կրակելուց, երբ որ կրակում են։ Ես անգամ եմ կասում, թողի դեմ մեզանց վախեն, մենք գիտենք իրանցից վախի։ Եթե մենք վախենանք, էլխի ենք ստեղմենը։ Եթե մեր վախենան, մեր զինվորն է կվախի, այտենց ուր կհասնենք։ Ավել լավ ասենց քաջ մնանք, քաջ եղել ենք, քաջ մնալու ենք։ Քան տարեկան ես, Դավիթ? 14 14 տարեկան ու սենց վեհ մտքերով, քաջ, առանց վախի։ Դե ծնողները սել են ինձ ոգևորել։ Օրինակ են ծառայել։ Հա։ Ու որ մարդուն տենում եմ, ինձ միշտ իրան քաջալերում են։ Հմիկ, մենք մարզվում ենք, Արֆայտիկ ֆեդերացիա ունենք հիմա մեր գյուղում։ Մեր մարզիչները միշտ մեզ ոգևորում, ասում են՝ տղեք, ուժեղ եղեք, որ մի օր էլ դուք եք զինվորել լինելու։